Մտնոլորտում ածխաթթու գազի կոնցենտրացիայի աճը հանգեցրել է երկրագնդի ջերմաստիճանի բարձրացման, որը մեծ վտանգ է աշխարհի բոլոր երկրների համար։ Հայաստանի Հանրապետությունը 2015 թվականին ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի քարտուղարությանը ներկայացրել է իր ազգային մակարդակով սահմանված նախատեսվող գործողությունները, հրճակելով իր հավակնությունները ջերմոցային գազերի արտանետումների նվազեցման ուղղությամբ։ 2017 թվականին Հայաստանի Հանրապետությունը միացավ կլիմայի փոփոխության մասին Փարիզյան համաձայնագրին և պարտավորություն ստանձնեց սահմանափակել ջերմոցային գազերի արտանետումները, դրանով իսկ ներդրում ունենալով կլիմայի փոփոխության մեղմանն ուղղված միջազգային ջանքերին։ 2020 թվականին Եվրոպական Միության ֆինանսավորմամբ և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կողմից իրականացվող Եվրոպական Միությունը կլիմայի համար ծրագրի շրջանակներում Հայաստանի Հանրապետության կառավարությանն է ներկայացվել վերանայված ազգային մակարդակով սահմանված գործողությունների նախագիծը։ Արևելյան գործընկերության շրջանակներում իրականացվող Եվրոպական Միությունը կլիմայի համար ծրագիրն օգնում է նաև կլիմայի փոփոխությանն ուղղված տեղական և եվրոպական քաղաքականությունների ներդաշնակեցման։ Այս առումով ավելի կանաչ և կայուն տնտեսություն ունենալու Հայաստանի ջանքերը համաունչ են Եվրոպական Միության կանաչ գործարքի մոտեցումներին, որով հավակնոտ թիրախ է նախանշվել մինչև 2050 թվականը հասնելու ջերմոցային գազերի չեզոք արտանետումների։ Հայաստանի Հանրապետության ջերմոցային գազերի արտանետումների գերակշիռ մասը կազմում են էներգետիկայի ոլորտից արտանետումները։ Այդ իսկ պատճառով կարևորվում է վերականգնվող էներգիայի ներուժի առավելագույն կիրառումը, որը բացի բնապահպանական օգուտներից ապահովում է նաև էներգետիկ անվտանգության խնդիրը։ Վերականգնվող կամ կանաչ էներգիայի աղբյուրներն են արևը, ջրի, քամու, մակընթացության և տեղատվության ալիքների, գեոթերմալ և կենսավառելիքի էներգիան։ Ոչ ածխածնային էլեկտրաէներգիայի արտադրության աղբյուրը նաև հայկական ատոմային էլեկտրակայանը։ Վերականգնվող էներգետիկայի ներուժի առավելագույն օգտագործումը էներգետիկայի ոլորտում պետական քաղաքականության առաջնահերթություններից է հանդիսանում։ Իհարկե, մենք այստեղ նաև ստրատեգիական մակարդակի խնդիրներ պիտի լուծենք, այն թույլ է տալու բարձրացնել մեր էներգետիկ անկախության մակարդակը, ներգրավել նոր ներդրումներ և իհարկե ստեղծել աշխատատեղեր։ Սեփական վերականգնվող էներգառեսուրսներից Հայաստանի Հանրապետությունում տարիներ շարունակ շահագործվել են միայն հիդրոկայանները։ Ունենք արդեն ավանդական, կարելի ասել, փոքր հիդրոէներգետիկան, որտեղ շուրջ 380 մեգավատ հզորություն կա այս պահին գործող և մինչև 430 մեգավատի հասցնելու ծրագրեր կան։ 2005 թվականի դեկտեմբերին Պուշկինի լեռնանցքում շահագործման հանձնվեց 264 մեգավատ հզորությամբ քամու կայանը, իսկ այսօր արդեն կառուցվել է ևս 3 կայան 159 մեգավատ ընդհանուր գումարային հզորությամբ։ Նախատեսվում է, որ մինչև 2040 թվականը լրացուցիչ 500 մեգավատ հզորությամբ քամու կաններ կկառուցվեն։ Հայաստանն ունի արևային էներգիայի մեծ ներուժ։ Հանրապետության տարածքի 1/4 նոստված է տարեկան 1850 կիլովատ ժամ քառակուսի մետրին ինտենսիվությամբ արևային էներգիայի պաշարներ ստանալու հնարավորությամբ։ Վերջին տարիներին մեծ թափ է առել հենց արևային էներգիայի օգտագործումը, մասնավորապես արևային ֆոտովոլտային կայանների կառուցումն ու կիրառումը։ Արևային էներգետիկայի զարգացումը ներառվել է ընդհանուր էներգետիկայի ռազմավարական զարգացման ծրագրում, արևային կայանների և ընդհանրապես վերականգնվող էներգետիկ մյուս կայանների համար, սակագինը չի հաշվարկվում հաշվառելով ծախսերը, այլ դրանք հաստատուն մեծություններ են։ Այսինքն գործարարը ի սկզբանե գիտի, թե իր կողմից արտադրվող էլեկտրաէներգիան ինչ է արժենալու, ու կարծում եմ շատ լավ նպաստավոր պայման է։ Այդ սակագինը ստանալուց հետո յուրաքանչյուր տարի նաև վերանայվում է, հաշվի առնելով ինչպես ծղաճի տեմպերը, այնպես էլ փոխարժեքի տատանումները, և ամենակարևորը կամ կարևորներից մեկը, որ այդ արտադրված էլեկտրաէներգիան 20 տարի շարունակ ենթակա է գնման համակարգի կողմից։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր առջև խնդիր է դրել մինչև 2030 թվականը արևային էներգիայի մասնաբաժինը ընդհանուր արտադրության մեջ հասցնել 15% կամ 1.8 միլիարդ կիլովատժամի։ Այս ճանապարհին Հայաստանի Հանրապետությունը որպես նպատակակետ է նշել մինչև 1000 մեգավատ ընդհանուր հզորությամբ արևային կայանների կառուցումը։
Ներկայումս կառուցման ընթացքի մեջ է Մասրիկի Մասրիկ 1 արդյունաբերական մասշտաբի արևային ֆոտովոլտային էլեկտրակայանը, որի տարեկան էլեկտրաարտադրողականությունը կհասնի 110 գիգավատ ժամի։ Նախատեսվում է նմանատիպ ևս 60 մեգավատ հզորությամբ 5 կայանների կառուցում։ Անթատ փոփոխություններ են կատարում, անթատ փորձում ենք բարելավել մեր կարգավորումները, լիցենզավորման գործընթացը ավելի պարզեցնել, ավելի քիչ փաստաթղթեր պահանջել ընկերություններից, փորձում ենք մեր իրավական կարգավորումներով նպաստել զարգացումներին և արագ արձագանքել ցանկացած խնդիր առաջանալու դեպքում, որպեսզի հանկարծ չկասեցնենք այս մեր այդ արագ աշ տեմպով զարգացումը, և հաշվի առնելով, որ մեր ներդրողների հետաքրքրվածությունը, որ այդ լիցենզիաները շատ արագ սպառվում են, կարծում եմ, որ ունենք դրական դինամիկա և ճիշտ ուղղությամբ ենք գնում այս պահին։ Այս կերպ արևային էլեկտրակայանների կիրառումը շահեկան է բիզնես գործունեությամբ զբաղվող կազմակերպությունների համար։ Ստացվում է, որ բիզնեսը ներդրումներ անելով ֆոտովոլտային կայանների մեջ ստանում է էլեկտրաէներգիայի անկախ աղբյուր, որը նպաստավոր է բնապահպանական տեսակետից և տնտեսապես էլ ձեռնտու է։ Վերլուծելով տնտեսության զարգացման արտահայտված միտումները և գնահատելով հեռանկարները, մենք որոշեցինք ներդրում կատարել արևային էներգետիկայի մեջ, քանի որ տեսանք, որ այդ ոլորտը ոչ միայն այդ ներդրումը կատարելու պահին ձեռնտու էր, այլև հեռանկարային։ Այս ոլորտում ներդրումը մեր համար խոստումնալից է այն իմաստով, որ այն ապահովում է երկարաժամկետ կայուն զարգացում, ինչպես նաև որոշակի առումով բնականաբար պետք է հաշվի առնել ցածր ռիսկայնությունը այս ոլորտի ու կայունությունը։ Աստիճանաբար լայն թափ են ստանում այն ծրագրերը, որոնց շնորհիվ ավելի մեծ թվով շինություններ կունենան իրենց անատական համակարգերը, հիմնված վերականգնվող էներգետիկ ռեսուրսների վրա։ Դրանք ինքնավար էներգոարտադրողներն են, որոնց կայանները, փոքր կայանները նախատեսված են իրենց սպառման համար, և ավելցուկը ուղարկվում է Հայաստանի դրական ցանցերին, արդեն վաճառվում է։ Ստեղ ենք պարբերաբար բարեփոխումներ իրականացնում ու բավականին էլի նպաստավոր պայմաններ սահմանված, մինչև 150 կիլովատ իրենց սպառման ծավալները, բայց մինչև ոչ ավել, մինչև 150, իսկ մինչև 22 թվականի ավարտը նաև 500 կիլովատ հզորությամբ։ Միայն 2017-ից 2019 թվականներին Հայաստանի վերականգնվող էներգետիկայի և էներգախնայողության հիմնադրամի էներգաարդյունավետ վարկային ծրագրի շրջանակներում տեղադրվել է 2685 արևային ջրատաքացուցիչ և 101 արևային ֆոտովոլտային համակարգ, իսկ 2021 թվականի հունվարի 1-ի դրությամբ արդեն իսկ ցանցին է միացվել մինչև 500 կիլովատ հզորությամբ 4144 արևային ինքնավար կայան ընդհանուր 76.8 մեգավատ դրվածկային հզորությամբ։ Արդյունքում համակարգերը զարգանում են մարզերով, նույնիսկ եթե շրջեք կտեսնանք շատ արևային համակարգեր կան տանիքների վրա, և սա թույլ է տվել, որ մարդիկ փաստորեն էլեկտրաէներգիայի ավելցուկը վաճառելով նույնիսկ կարողանում են փոխշահել, որ նույնպես ձմեռային սեզոնին նույնիսկ էլեկտրական ջերմությունը սարքել է շահավետ։ Ինչքան մենք օգտագործում ենք այս հոսանքը, չենք էլ մտածում, որ սրա համար գումար ենք վճարում, որովհետև անսահմանափակ բան է սա։ Քանի որ գյուղում չկար գազ, մենք դրա համար որոշեցինք դնենք էլեկտրոէներգիան արևայինները։ Ջրից էլ շատ գոհ ենք, պանելներից էլ, որոշել ենք, որ մի քանի հատ էլ ավելացնենք։ Տեղադրեցի արևային ջրատաքացուցիչը, միտքում ենք գարնանը տեղադրելու արևային պանելներ։ Մինչև 2030 թվականը Հայաստանը կրկնապատկելու է վերականգնվող էներգիայի մասնաբաժինը էներգիայի արտադրության մեջ, ընթացիկ դարի երկրորդ կեսին կլիմայական չեզոքության հասնելու իր ճանապարհին։ Վերականգնվող էներգիայի զարգացման ուղղված քայլերը ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանում ունեն կարևոր գերակա մեկ նպատակ՝ նվազեցնել ջերմոցային գազերի արտանետումները մթնոլորտ։